Ղազարյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին, մենք բարբերաբար ձեզ հետ խոսում ենք այն հարցերի շուրջ, ինչը օրակարգում է։ Պարոն Ղազարյան, ինչպես գիտեք, հայ ռազմագերու գլխատված դիեր Բաքվից վերվել Հայաստան։ Հիշում եք ամիսներ առաջ, երբ Բաքվից դատարկ ինքնաթիռ եկավ, պարզվում է, որ ինքնաթիռը դատարկ չի եղել, գլխատված հայ ռազմագերու դիակ է եղել, որի մասին խոսել է մայրը, 19-ամյա զինծառայողի մասին է խոսքը, մայրը խոսել է, մի դաժան իրականության հետ գործ ունենք, Մարդու իրավունքների պաշտպանը տարածում է զեկույց, թե ինչ կտանքների են ենթարկում հայ ռազմագերիները Բաքվում, եւ այս ամենին զուգահեռ Հայաստանի իշխանությունները խոսում են այսպիսի քաղաքականություն վարող պետությունների հետ խաղաղություն հաստատելու մասին։ Կխնդրեմ ձեր դիտարկումները ներկայացնեք։ Նախ խոսենք Հայաստանի իշխանությունների մասին, իսկ Հայաստանում կա իշխանություն։ Հայաստանում կա իշխանություն, արեք այդ հարցը մեզ տանք։ Մենք ինչի ենք իրար խաբում, Հայրամ ջան։ Այս երկրում չկա իշխանություն, այս երկրում կան, ձեզ ոնց ասեմ, բանտի կլյուշնիկներ, որ իրենց երկրի ժողովրդին կարան պատժել։ Ինչ է նշանակում խոսալ մի պետության հետ, որտեղ գերուն գլխատում է։ Այդ նույնն էր, որ սովետական միության ղեկավարությունը խոսեր Հիտլերի հետ։ Հասկանում եք։ Ինչի մասին ենք մենք խոսում, ինչ իշխանություն։ Այս երկրում չկա իշխանություն։ Այս երկրում կա թափթփուկների մի հավաքածու, որին տվել են իշխանությունը, որին իսկապես սարսափելով 18 թվականի այդ ժողովրդի ներքին այդ հուզմունքը, որ արտահայտեց դուրս եկավ, որոշեցին սրան դեմ տալ, որպեսզի ժողովուրդը իր առաջնորդը չունենա, այս երկրում չկա իշխանություն։ Այս երկրում կա թափթփուկների հավաքածու։ Դա սարսափելի է, դուք պատկերացնում եք այդ ծնողի վիճակը, այդ մոր վիճակը։ Այս Սութ-Հասանի խոսքերը, ում հետ խոսաս, Ալիևի թե Էրդողանի, որոնք այս ազգին ընդունում են որպես թշնամի։ Նոր ծնված ադրբեջանցի արյան մեջ մտցրել են, որ հայ քո թշնամին է, հային պետքա ոչնչացնել։ Սրանք ուզում են հələ խոսան, դե թող խոսան, ինչ ասեն։ Եթե ժողովուրդը դա ընդունում է, ես ինչ կարամ ասեմ։ Չնայած ժողովրդին մեղադրել պետք չի։ Պետք չի ժողովրդին մեղադրել։ Ժողովրդին կիսել են, որպեսզի երկիրը կարողանան ղեկավարեն։ Ատելություն են մտցրել սիրո տեղը, որովհետև սիրո մեջ գտնվող ժողովուրդը ուրիշի ցավ չի հասկանում։ Նա ուրիշի ցավը միշտ ընդունում է որպես իրեն ցավ ու փորձում է օգնել, փորձում է ցավել։ Իսկ ժողովուրդը լռում է, գլխատված գերի, դուք պատկերացնում եք այդ ինչը։ Ոնց կարելի է այդ մարդկանց հետ նստել խոսել։ Ոնց կարելի է աշխարհում այդ դրա մասին չճչալ։ 21-րդ դարն է ջանը։ 21-րդ դարը։ Սրանք գիտեն, իրանք ապրում են ֆեոդալական հասարակարգում, որ այս Հայաստանը սարքել են ֆեոդալական հասարակարգ։ Սրանք դա գիտեն։ Ինչ ասեմ, ցավում է։ Ինչ կարամ ասեմ, իշխանություն չկա, չես կարա որևէ բան ջան ասես։ Չես կարա, պետություն չունես դու, հիմա իշխանություն չունես, ոչինչ չունես։ Դու ունես մի հատ ներքին բռնապետական ինչ-որ մի հատ գաղութ, որտեղ ապրում են մարդիկ։ Հասկանում ես, դու չունես իշխանություն, չկա այդ բանը, չկա, պետքա դա հասկանալ, ոչ իշխանություն ունես, ոչ ընդդիմություն ունես, հասկանում ես, այդ էլ ընդդիմությունն է, որ գնաց ընտրությունների այս իշխանությանը լեգիտիմացրեց, ոնց կարելի էր սրա հետ գնալ ընտրությունների, իրանց տեղեր էր պետ պարլամենտում, սահմանադրական կարգ, ինչի մասին են խոսում, ում հետ խոսել սահմանադրական կարգի մասին, ում հետ, փաստորեն դա ուրիշ մտքի է ինձ բերում, հասկանում եք։
Լիտվայում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ է իր հետ տանել մեր բոլոր ականապատ քարտեզները, միայն թե Ալիևն էլ իր հետ բերի բոլոր գերիներին, բայց ինչու մենք պետք է գնանք նոր փոխզիջումների, եթե այդ չարավաստիկ հայտարարությունը նոյեմբերի 9-ի, որը ստորագրվել է, դրա կետերից մեկով կարգավորվում է գերիների անհապաղ վերադարձը։ Մարիամ ջան, դուք նյուժելի չեք հասկանում ով է Նիկոլ Փաշինյանը։ Զարմանալի է, որ մինչև հիմա դուք չեք հասկացել ինչ տականքն է։ Դուք ճիշտ հասկացեք, քանի հատ գերի է տալու Ադրբեջանը։ Այդ գերիներ պետք է չլինեին Ադրբեջանում, դու ինձ հասկանում եք։ Եթե Ադրբեջանը ընդունում է, որ ինքը ունի գերիներ, ապա Ադրբեջանը չի կատարեն նոյեմբերի 9-ի իր պայմանավորվածությունը։ Ինչի մասին է խոսք գնում, ինչ քարտեզների մասին է խոսք գնում, ինչ ականապատված քարտեզների մասին է խոսք գնում։ Դե գնա բաներ, պայեսներդ բացի սաղ զինամթերքը տուր, երկրիդ գաղտնիքները տուր, դե գնա բաց տուր, երկիրը տուր։ Ես ինչի մասին է գնում խոսքը, ես չեմ հասկանում։ Ջանա, դու երկիրը տալիս ես, դու երկիրը տվել ես 18 թվի մայիսի 8-ին։ 18 թվի մայիսի 8-ին, ավելի լավ էր ժողովրդի մի հատ լավ տպեին, դաժե կրակեին, բայց այդ տականքին իշխանություն չտային։ Հասկանում ես, դու տվել ես այդ ժամանակ դու քո երկիրդ։ Դու ինչ ճիշտ հասկացի։ Դու տվել ես երկիրդ ապրիլի 23-ին, որ Սերժ Հրաման հրաժարական տվեց, ասի գնացինք տներս։ Թող մնա Կարենը ընտրված է։ Կարենը իսկապես Կարեն Կարապետյանի ժողովուրդը ընտրել էր, առաջի համարով հանրապետականում գնացել էր։ Հիմա թող հեքիաթներ ոչ մեկ չպատմի Կարենը չեր ուզում, էնի չեր ուզում, 10-րդը, 25-րդը, դա հեքիաթներ է։ Դա հեքիաթներ է։ Հասկանում ես ջանը։ Սրանք եկան դագաղներով ու դագաղներով են երկիրը ծածկեցին։ Ճիշտ հասկացի։ Էլ ինչ որ ինքը ասում է Լիտվայի հայ համայնքի դեմ, պատրաստ է ամեն ինչ տա, պատրաստ է Սյունիքը տալու, պատրաստ է ես տալու են տալու։ Հասկանում ես։ Էդի շահարկում է, իանում ինքը մարդասիրական, ինքը հումանիստ չի։ Ինքը ամենադաժան առնախում անձնավորությունն է։ Շուշի հետ կապված վերջին հայտարարությունը, որ նորից այսպես ընդդիմադիրների քննադատելով ասում է, բա ինչու վերջին 30 տարում Շուշիում որևէ շենք շինություն չի կառուցվել։ Ինքը իրան ապրավդանի է ման գալիս։ Ինքը իրան ամեն ինչ անում է ապրավդանի ման գալով։ Ինչ կապ ունի շենք շինություն չի կառուցվել։ Վերջի 30 տարում Շուշին թող չտար, թող ձերբակալեին բոլորին, ովքեր այդ փողերը կերել են կամ ընդ ոչինչ չեն արել։ Շուշին թող չտար։ Պետք չի ներքին տնտեսական գողությունները հանել միջազգային ասպարեզ պարտության հետ համեմատել։ Հասկանում ես ինչ եմ ուզում ասեմ։ Ինչ չեն արել, ինչի նորմալ քաղաք էր Շուշին։ Թող հետևեր ասեր ինչի համար չի կառուցվել ես, ինչի համար չի կառուցվել են։ Թող բացեր քրեական գործեր, որ այդքան համոզված է։ Շուշին դժգույն քաղաք չի եղել, Շուշին եղել է Արցախի կրթօջախը։ Շուշին հայոց պատմության բերդն է։ Ոնց կարելի է այդպիսի բան ասել։ Նա իրան ամեն տեղ ուզում է հիմա ապրավդանի ման գա։ Ու սա ինքը անում է այն բանից հետո, երբ որ գնաց ընտրությունների, գնացին իր հետ ընտրությունների, սա է պատճառը, որ հիմա այս տականքին լիգիտիմացրել են։ Տարածաշրջանում էլ իրավիճակը բավականին բարդ է, լարված, Սյունիքի
Սյունիքը շարունակում է մնալ այսպես կիզակետում։ Դիմադրություններ են սպասվում, Կալանքում գտնվող Արուշ Արուշանյանը պատրաստում է մասնակցել ընտրություններին։ Նախ Սյունիքի համայնքապետարանի դեմ իրականացվող գործողություններին ձեր գնահատականը որն է եւ այս մասով ինչ կարող եք ասել։ Սյունիքի համայնքապետարանի դեմ գործողությունների գնահատականը միանշանակ քաղաքական է։ Էլ արեք չբացենք փակագծեր, ոչինչ չասենք, միանշանակ քաղաքական է։ Եթե ընտրությունները, թիմ ընտրությունները գնան արդար, ես ձեզ համոզված ասում եմ, Արուշ Արուշանյանը հաղթանակած համայնքապետ է։ Կարելի է ես դիմեմ սյունեցիներին։ Հարգելի սյունեցիներ, պաշտպանեք ձեր երկիրը։ Խնդրում եմ ձեզ։ Ես երբեք չեմ վիրավորել ժողովրդի որևէ մեկին։ Ես ձեզ պարզապես խնդրում եմ այս անգամ զարթնեք ու ընտրեք ձեր սրտի ուզածով, ընտրեք Արուշ Արուշանյանին։ Մի վախեցեք այս տականքներից։ Սրանք մեր երկիրը տանում են կործանման։ Սրանք ձեզ ուզում են բաժանել Հայաստանից։ Սրանք ուզում են ձեզ անտուն, անտեր, անհաց թողնել։ Հարգելի սյունեցիներ, խնդրում եմ ձեզ, զարթնեք ձեր սյունեցու դուխը պահեք ձեր մեջ ու հաղթեք այս տականքներին, այս քպկոչված ոչիլներին, սրանցից ոչ մեկը չպետք է հաղթի։ Բայց այս ամենին զուգահեռ գիտեք, որ իսկական ճանապարհում ադրբեջանցիները իրենց ոստիկանական անցակետն են տեղադրել, ըստ էության որոշակի վտանգներ էին իրենց ներկայացնում այդ ճանապարհով անցնելը, մենք ունենք այլևս նախադեպը, որ մեր երկու քաղաքացիներ ուղղակի առևանգվել էին ադրբեջանցիների կողմից, հետո երկարատև բանակցությունների արդյունքում կարողացան երկօրյա ժամկետում նրանց վերադարձնել տուն մեզ, այսպես ասենք, Սյունիքը շարունակում է լինել Էրդողանի եւ Ալիևի ամենամեծ ախորժակը, ինչին իրենք ձգտում են, եւ այս ամենին ձեր գնահատականը որն է։ Դավաճանություն, այլ կերպ ասել չեմ կարող։ Սա դավաճանության արդյունք է։ Հասկանում եք, ոնց կարելի է Google-ով քարտեզ գծենք։ Հետո բացի այդ, ինչ է նշանակում ադրբեջանցիները պոստ են դրել, բա ուր են մեր զինված ուժերը։ Ինչի համար դրանց չեն գերեվարում։ Ինչի համար դրանք գերի չեն վերցվում։ Ինչն է պատճառը։ Մարիամ ջան։ Սրանք մտածված անում են, որպեսզի անպայման Ադրբեջանը մեծ կապ ունենա Թուրքիայի հետ, Պրիմոյի կապ ունենա, որտեղից կատարվի Թուրանի մեծ ծրագիրը։ Ուրիշ ինչ կարելի ասել, ինչի համար են այս տղաները հիմա բանտում։ Որովհետև եթե այս տղաները լինեին Սյունիքում, բացառվում էր, որ ադրբեջանցիները կարանային այնտեղ պոստեր դնել։ Այդ մի բանը հաստատ եմ ասում, բացառվում էր։ Արուշը լիներ Գորիսում, հիմա այդ ադրբեջանցիները մկանցակին 10,000 էին տվել։ Դրա համար էլ ձերբակալեցին, պրոստը թող գլխատեցին Սյունիքը։ Հասկանում եք։ Իրանք արտակարգ գիտեն, որ Երևանից որ գնան էլ այդ մարդկանց կձերբակալեն Տուրջան, կամ մերոնք, կամ ադրբեջանցիները։ Սարսափելի է, ոչինչ չեմ կարող ասել, պետք է ասեմ մի բան, ժողովուրդ զարթնիր եւ ես օր առաջ սրանց վռնդիր իշխանությունից, այն իշխանությունից, որ սրանք չունեն։ Ելքը, խորնը։ Հեղափոխություն, այլ ելք գոյություն չունի։
Ես ատում եմ այդ բառը, հեղափոխություն, խնդրում եմ ճիշտ հասկացեք, սա բոլշևիկյան հեղափոխության մասին չի խոսքը գնում, այլ ապստամբության մասին է խոսքը գնում, որպեսզի ազատվենք այս տականք իշխանություններից, ուրիշ ելք չունենք, հեքիաթա չունենք մենք ընդդիմություն, հեքիաթ պետք չի ասել, բավականա ասել հեքիաթ, բավականա 30 տարի ասել են հեքիաթ, արդեն չեմ ուզում լսել սրանց անունը, սրանք ընդդիմություն չեն, ընդդիմություն իմ համար կոնկրետ գործանող Արմեն Աշոտյանն է, Էդուարդ Շարմազանովը, որոնք իսկապես տղեկ ընդդիմություն են, ինչ-որ հարցերում դաժե Արփինե Հովհաննիսյանը, եվրոպական կառույցներում փորձում են ինչ-որ մի բան անել, հասկանում եք, այս ընդդիմությունը եկել է պարլամենտ, չի խոսում ՍԵՊԱ-ի պայմանագրի մասին, ինչ եղավ ՍԵՊԱ-ն, ինչի համար սրանք ոչնչացրեցին այդ հիասքանչ պայմանագիրը, ոչ մի բանի մասին, եկել են ու խոսքը ոչ մի բանի մասին է, ոչ մի բանի, կարելի ասել տրագիկամեդիա, սրանք ինչ ընդդիմություն, սրանք ինչ ընդդիմություն հարց եմ տալիս, երկիրը վարի է գնում, օր-օրի ամեն ինչ վատանում է, սրանք ինչ ընդդիմություն, թե իրանց ձեռ է տալի այս վարիանտը, թե իրանց ձեռ է տալի ասեն, դե ժողովուրդն էր մեղավոր, ժողովուրդը անգրագետ է, ժողովուրդը նայելով ձեզ, հիասթափված է ձեզանից, ժողովուրդը սրան էլ չի ուզում, ձեզ էլ չի ուզում, ժողովուրդը զզվել է, ժողովուրդը պետքա ծնի իսկապես առաջնորդի, Մարիամ ջան, իսկապես, առաջնորդի, որը կցավա իր հայրենիքի համար, առաջնորդի, որը կցավա ամենախոլ գյուղում ծնված երեխու համար, երեխու ապագայի համար, ղեկավար, որը կապրի ընենց, ոնց որ ապրում է իր ժողովրդի ամենավատ տեսակը, իրա կենցաղը կդասավորի այդպես, հասկանում եք, ոչ թե ես ինչա, բա դե եկելա պտի լավ ապրի, եկելա պտի լավ չապրի, եկելա պտի լավ աշխատի, եկելա պետքա ժողովրդին պայի, ստեղծի ու արարի, հասկանում եք, իսկ սրանք եկել են կայֆերի համար, ինչ-որ հանդիպումներում ստից խոսալու համար, տուսով կեքի համար, հա խորհուրդ կտամ այդ կոստյումները չհագնեն Լուի Վիտոն բան, իրանց չի սազում, շատ ուռոդլիվի ֆիգուրաներ ունեն, մի հատ իմ իժմեկերներին թող ասեն փոխեն իրանց տիպը, պետք չի հիասթափել, ժողովուրդը կգտնի իր առաջնորդի և իսկապես Ես հաստատ եմ ասում Մարիամ ջան, որ դա լինելու է, իսկ առանց ապստամբության, իհարկե շատ կցանկանամ, որ դա զինված ապստամբություն չլինի, այլ ժողովրդի փողոց դուրս գալով գոնե այս անասունները հասկանան, որ պետք է հեռանան, հասկանում եք, որ ժողովուրդը պետք է անտրի, այս ժողովրդի արգանդը չի չորացել, կգտնի այս ժողովրդը իր առաջնորդներին, ու մենք ունենք շատ լավ պրոֆեսիոնալներ, շատ լավ, թե տնտեսագետներ, թե ինժեներներ, հասկանում եք, թե ղեկավարներ, մենք այդ ամեն ինչը ունենք,